Patricia Wiedemeyer, Patricia Wiedemeyer, hier ZDF. Du sind eigentlich aus der Mezzaurare Velkimassin. Ich habe das Hezbollah ihre Kavare Hosset, Kasset zur Paikarischarna Quelue, es wird Schien. Գործողությունները Համասին ողջունել է եւ դա հիանալի է համարել, ինչպես է դա գնահատում, արդյոք դա կնլայնվի այս կոնֆլիկտը, ինչ է սպասում, ինչ է լինելու Հիզբոլահի կողմից, թե արդյոք հումանիտար մի զինադադար կլինի Գազայում. Եվ Տիկին Բերբոկ նորից մի կարճ հարց. Այսօր կա միգրացիայի գագաթաժողովը տեղին ունեմ Բերլինում, կան պահանջներ, որ պետք չի այլևս քաղաքացիական ուրեմն նպաստ տրամադրել նոր հապաստան հայցողներին հաստականին, ինչ կասեք դրա այդ մասին։ Ցավոք սրտի, մենք աշխարհի տարբեր անկյուններում նորից ու նորից տեսնում ենք հին հակամարտությունների թեժացում, տեսնում ենք պատերազմներ եւ տեսնում ենք քաղաքացիական բնակչության տառապանքները կանանց երեխաների, սովորական ընտանիքների։ Մեզ համար սա չափազանց զգայուն հարց է, որովհետեւ կրկին, ինչպես կարող եք ենթադրել, մենք ընդամենը շաբաթներ առաջ ականատես ենք եղել նման մի իրավիճակի, երբ տուժում էր քաղաքական շահերի կամ ռազմական գործողությունների հետևանքով տուժում էր քաղաքացիական բնակչությունը, մենք բոլոր դեպքերում եւ բոլոր հնարավոր կոնֆլիկտներում կոչ ենք անում կողմերին չթիրախավորել առնվազն քաղաքացիական բնակչությանը եւ իհարկե գործադրել բոլոր հնարավոր ջանքերը, եւ մենք ողջունում ենք միջազգային հանրության այսպիսի բոլոր հնարավոր ջանքերը օր առաջ վերջ դնել զինված գործողություններին եւ որ առաջ ապահովել քաղաքացիական բնակության անվտանգությանը։ Գերմանիայում քաղաքացիական նպաստների մասով ոչինչ չեմ կարող ասել։